Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես խոստացել եմ, առաջիկա օրերին, շաբաթների եւ ամիսների ընթացքում ձեզ պիտի ներկայացնենք զինված ուժերում կատարվող բարեփոխումները մանրամասնորեն եւ այսօր ձեզ ենք ներկայացնում զինված ուժերի նոր նմուշի համազգեստները, մասնավորապես այսօր կներկայացվի դաշտային համազգեստների մի քանի տարբերակ, ամառային համազգեստը, աշնանային եւ ձմեռային համազգեստը, որը նաեւ նախատեսված է խիստ ցուրտ ձմեռային պայմանների համար։ Եւ որպեսզի բոլորի համար պարզ լինի այս համազգեստի որակը, էությունը, տակտիկական նշանակությունը, մենք այժմ գործընկերների օգնությամբ ձեզ կցուցադրենք դրանց դետալացված տարբերակները, որը հիմա կկազմակերպենք։ Խնդրեմ, համեցեք։ Ամառային համազգեստի լրակազմը իր մեջ ներառում է թեթև գուլպա, շապիկ և կիսավարտիք, տակտիկական վերնաշապիկ, դաշտային համազգեստի լրակազմ և ճտքավոր կոշիկներ։ Ինչպես նաև նախատեսված է եղանակային կամ խնդիրների կատարման ժամանակահատվածից կիրառել գլխարկի տեսակները՝ կեպի, բերետ, պանամա։ Աշնանային համազգեստի լրակազմը իրենից ներկայացնում է թեթև գուլպա, կիսավարտիք և վերնաշապիկ, առաջին շերտի ներքնազգեստ, դաշտային համազգեստի լրակազմը, տակտիկական ճտքավոր կոշիկներ։ Ինչպես նաև համազգեստի հետ կիրառվում են ըստ նշանակության բերետ և կեպի, ինչպես նաև տակտիկական ձեռնոցներ ըստ նշանակության կիրառելու համար։ Ձմեռային կամ ցուրտ եղանակի համար նախատեսված համազգեստի լրակազմը իր մեջ ներառում է հաստ գուլպաներ, կիսավարտիք և վարտիք, առաջին շերտի ներքնազգեստ, երկրորդ շերտի ներքնազգեստ, ջերմակարգավորիչ, երկրորդ շերտ հուդի անվանմամբ վերնաշապիկ, դաշտային համազգեստի լրակազմ, ինչպես նաև լրակազմում առկա է բալակլավա անվանմամբ տարր, որը իրենից ներկայացնում է դիմակ, վսպատ և ըստ նշանակության կարող է կիրառվել նաև որպես գլխարկ։ Սեզոնային եղանակի համար նախատեսված ֆլիզե բաճկոն, ձմեռային համազգեստի լրակազմը, ձմեռային կիսաճտքավոր կոշիկներ, ինչպես նաև ձմեռային ձեռնոցներ։ Համազգեստի հետ կիրառվում են ձմեռային գլխարկ և ըստ նշանակության բերետ կամ կեպի։ Ձմեռային համազգեստի լրակազմի առանձնահատկությունը ջրակայուն, քամիապաշտպան և մինչև -30 աստիճանի ցրտադիմացկունություն, որը վերաբերում է նաև կիսաճտքավոր կոշիկներին։ Ինչպես նաև առկա է ձմեռային գլխարկի նմուշը։